Cari, Luis, Sireli Neres, Husowem, Dawek. Jest moim bez dawem. Uwaki, Esol, Mikic, Dżajne. Matacumem, Gzalmanak, Teinczera, Winch Batahet, Wolesor, Arawot, Paryduisow, Jama Inna Ants. Jest jeden testnumek. Noric Jana Pali Vraem. Noric Knumeng. Melgor Zerov. Upochanak Nagarahanem. Espesasat i Morwa w drogę. Uzumem Nagarahanem. Mikic Dżhain Desaniut. Mikic Jerewite Kopit formatów Desaniut. Worofetew. Ուրեմն էլի փորձեմ նուրբ ասեմ, բայց հնարավորինս նուրբ ասեմ, որ իմ ու որոշ մարդկանց տարբերությունը համ զգալի լինի, համ էլ տեսանելի լինի. Այսօր մի քիչ չափից շատ ջղայնացա, այն լավ տրամադրությունս, երևի թե մի կես ժամով կպչանա, մինչև ես տեսանյութը նկարահանեմ ու տեղադրեմ էջում, ուրեմն առավոտ բարի լույսի հետ նորից գնում ենք մեր գործերով, էջումս տեղադրել եմ տեսանյութ ու այսօր արդեն մի շաբաթ, այն որ ասում եմ իմ համ տեսանյութերն են թևավոր, համ էլ մտքերս ու առօրյաս. Իրոք դա հենց այդպես է կան, դե քանի որ ստվում ա գիտեք ինչն ա պատճառը, բայց թե չեմ զլանա նորից հաճույքով ու հավեսով կասեմ, քանի որ են որ ապրում ես լիարժեք ընտանիքով, են որ ապրում արտանում, քնում նորից արտանում քո երեխու քո ամուսնու հետ, ուզում ես որ կյանքդ ապրում ես լիարժեք. Բայց մինչ ես լիարժեք կյանքով ապրելը, շատ շատերդ գիտեիք, որ մեր ընտանիքը նենց էլ փոքրա ու այդ փոքրության հետ մեկտեղ ապրում ենք ես ու Ալեքսը, ամուսինս տեղ չէր, կյանքի բերումով, գործի բերումով, ինքն իրա մեծ մասը անցակացնում ՌԴ-ում, դա էլ ունի իր նպատակը, դա էլ ունի կոնկրետ մեր ապրելու միջոցը, ինքը աշխատում ա ՌԴ-ում, որ կարողանանք ապրենք, աշխատենք, գոյատևենք մեր օրական կարիքները, հոգանք, ու այդ իսկ պատճառով շատ եմ հարցեր ստացել, մենակ եք ապրում թե ոչ, ամուսին ունեք թե ոչ, սկես ու սկես այլ ունեք թե ոչ, նմանատիպ հարցեր շատ-շատ եմ ստացել ու դե նորմալ էլ ընդունել եմ, որովհետև այո, ես մենակ եմ, իմ բաժանորդները շատ ու եթե վարում ես քո օրվա անցուդարձը, պատրաստ եմ նմանատիպ հարցերին, երբևիցե չեմ նեղվել նմանատիպ հարցերից, բա ուրա ձեր ամուսինը, երբևիցե չեմ նեղվել, այ բայց երբ որ սկսվեց հարցերի մի քիչ տարօրինակ շարանի բնույթ, այն որ շատ մարդիկ եղան, որ ասում են իսկապես ունեք ամուսին թե ոչ, բա եթե ունեք ինչի գոնե իրար հետ չեք ապրում, կարողա բաժանված եք թե ոչ, այ այդ հարցերը մի տեսակ համ ականջս էր ցավացնում, համ աչքս, բայց թե համբերատար ձևով մարդկանց պատասխանում էի, որովհետև դե մարդիկ հա հնարավոր ա մտածել են, որ մի գուցե եւ ժամանակին ունեցել եմ ամուսին, հիմա չեմ ունեցել, բաժանվել ենք, բայց հուսով եմ, որ գոնե հիմա հասկացաք, որ չկա նմանատիպ բան, ու ինչումն ա մի տեսակ հետաքրքրությունս մի քիչ շատ,
խոհանոցա են էջում ունեմ ուղիղ 65,000 բաժանորդ, 5 անգամ մատերից վրա չեմ կարա հաշվեմ, որ ինձ նմանատիպ հարցեր տված են, իսկ ես էջում չափիտ չատ են, դե երևի էջի բնույթից ա, գիտեմ եսա ասելու եք, դե դուք եք ներկայացնում ձեր անցուդարձը, դուք էլ պատրաստ եղեք նման հարցերի, ու այո, համամիտ եմ, պատրաստ եմ նման հարցերի, բայց հարցնել չէ, մի քիչ պետք ա տակտ ունենա, մի քիչ պետք ա շնորք ունենաք, մի քիչ պիտի նենց էլ մի որ, սենց մի քիչ կոպիտ կասեմ, բայց երևի թե տեղին կասեմ, ուրեմն այսօր տեսանյութ եմ ներկայացրել, ու երրորդ անգամ մարդիկ գրում են, զարմանում եմ նման նեղ մտածելակերպ ունեցող մարդկանց վրա, որ գրում են, կարող ա ձեր ամուսինը շատ տարիքով մեծ ա, դրա համար չի երևում տեսանյութերում, ուրեմն նման մարդկանց հենց մի անգամից կոպիտ ձևով էլ պատասխանում եմ, ու դրանից չեմ ամաչում, հարգելի մարդիկ, էլի հարգելի, որովհետև դաստիարակությունս թույլ չի տալիս, որ ասեմ ուրեմն լսեք ինձ, տենց չեմ ասում, ասում եմ հարգելիներս փոքրիկ հուշում ամեմ ձեզ, բոլորս էլ ունենք այս քիթը, օրինակ ես իմ քթով շնչում եմ, ոչ թե քիթս մտցնում ուրիշի անձնական տարածք, ու նմանատիպ անմակարդակ նախադասություն գրում տվյալ վլոգերին կամ բլոգերին, ոնց կասեք, էդ էլ դուք գիտեք, խորդ կտամ ձեր կթով շնչեք, ոչ թե մտեք ուրիշի անձնական տարածք, սա մեկ, երկրորդը մտածում եմ, որ ասելու եք, դե եթե չեք ուզում, որ մտնենք ձեր անձնական տարածք, ուրեմն մի նկարահանեք, ձեր այդ հարցին էլ կպատասխանեմ այնպես, այսպես, ամեն մարդ լինի դա իր առօրյան նկարահանող բլոգեր, լինի դա ուղղակի բլոգեր, ունի իր անձնական հոգու խորքում այսքան նեղ տարածք, որտեղ բոլորի մուտքը կտրականապես արգելված է, որովհետև դա իրանն է, դա իր համար է, ու ձեզ էլ խորհուրդ կտամ, ապրեք մի քիչ թեթև կյանքով, մի քիչ հանգիստ կյանքով, մի քիչ քիչ այս կթով մտեք ուրիշի անձնական տարածք, ասեմ, որ մի քիչ էլ մտածելու լոգիկա ունեցեք, այսպես ասած, եթե ես ինքս 40 տարեկան եմ, ինձ թվում ա ես իմ տարիքից չեմ ամաչում, բոլորս էլ ծնվածորից հասնում ենք 40, 50, 60, 80, նայած ով ինչքան ապրում ա, ու ամեն տարիք, կյանքի ամեն տարիք ունի իր գեղեցկությունը, օրինակ իմ տարիքի ընկերուհի ունեմ, որ հեսա վաղը մյուս օրը տատիկա դառնալու, ինչ մտածեմ, որ ինքը բառավա, մեր լորվա բարբարով ասաց, երբևիցե ոչ, ու թեմայից չշեղվեմ, մի քիչ սենց լոգիկայով մտածեք, եթե ես ինքս 40 տարեկան եմ, ոնց եք կարծում, ամուսինս կլինի 20 կամ 18 տարեկան, այ դրանից շատ եմ զարմանում, մտածեք էլի մի քիչ, գրելուց առաջ գոնե մի կես վայրկյանով, եթե մտածեք, ինձ թվում ա նմանատիպ հարցեր երբևիցե չեք ունենա, հետո էլի ասեմ, ես սա մի քիչ հետո մտածում եմ, կարող ա ծնջեմ, չտեղադրեմ, որովհետև եթե կողքի աչքով նայեմ, ստացվում ա նենց, որ ես կամ արդարանում եմ, կամ էլ ռուսերեն լեզվով ասած
աչոտ եմ տալիս նման անմակարդակ բաժանորդներին, բայց ոչ, չկա նման բան, ես ուղղակի ցույց եմ տալիս ձեզ, ձեր լեզվով եմ փորձում խոսեմ ձեր հետ, որ հասկանաք, ես երբևիցե չեմ ամաչում ոչ իմ մի քիչ կլորիկությունից, ոչ իմ ամուսնու մեծ լինելով, ուրեմն այո, ինքը մեծ է, ինքը իմ համար մեծ է, իր վեհությունով, իր ուշադրությունով, իր սիրով, իր ջերմությունով, իր բարիությունով, որ չափ չունի, սահման չունի, ու ինքն իմ համար այնքան մեծ է, որ ես հարգում եմ իր կարծիքը և չեմ նկարահանում իրան, այ այդքանով մեծ է ինքը իմ համար, իսկ եթե ձեզ այսքանից հետո էլի է հետաքրքրում, թե ինքն ինչքան շատ մեծ է, խնդրեմ համեցեք մեր տուն, կհյուրընկալ ենք թե ոչ, չգիտեմ, բայց գոնե բակից պարսպից ենք կոն, մեր պարիսները բացապակ չի, որ երկար կանգնեք ու այս քիթը մի քիչ էլ երկարացնեք, հաստատ կճանաչեք իրան ու կտարբերեք մեծ ա փոքր ա, բայց իմ համար ինքը միշտ մեծ ա, ու եթե ասենք շատ հեռու եք ապրում Հայաստանից դուրս եւ այլն, ուրիշ տարբերակ ձեզ առաջարկեմ, համեցեք իմ Facebook-յան էջ, Facebook-յան էջում ուսումնեմ իրա հետ սիրուն-սիրուն նկարներ ունենք, ու ձեզ հետաքրքրությանը վերջապես դրեք վերջակետ, ու այս քթով հանգիս ճնչեք, ոչ թե մտցրեք ուրիշի անձնական տարածք, հնարավոր է այդքան շատ մտցնելուց կամ քիթը ծրվի, կամ գոնե քթի միջնապատը, էլի ձեզ վնաս կլինի, այնպես որ հուսով եմ այս տեսանյութից հետո ձեզ կհամարեք բավարարված, ձեր հարցերի պատասխանները կգտնեք, որովհետև 3 հուշում առաջարկեցի ձեզ, առաջարկեցի 3 տարբերակ, ընտրեք որը կուզեք, որ ձևը կուզեք, ու ստացեք ձեր հարցերի պատասխանները, ու վերջապես ժողովուրդ ամոթա, ապրեք ձեր կյանքով, շնչեք ձեր քթով ու դրա փոխարեն զբաղվեք ձեր անձնական կյանքով, ձեր առօրյա գործերով, ու մի սպասեք, որ տեսանյութում լինելու է նաև իմ կեսը, իմ կյանքի ուղեկիցը, քանի որ ես իրան սիրում եմ շատ, հարգում եմ ավելի շատ, քանի որ հենց հարգանքից չէ, մարդուն կարաս կամ սիրես, կամ ատես, կամ գնահատես, կամ էլ ընդհանրապես չնկատես, ու այնպես որ հանգիստ թողեք մեզ անձնական այս փոքր տարածքը, որովհետև դա իմ ամուսնումն է, այնպես որ ապրեք ձեր համար, շնչեք ձեր համար, իսկ իմ սիրելի բաժանորդներից հայցում եմ ձեր ներողամտությունը, որպիսի, որովհետև մի քիչ անտակտ տեսանյութ նկարահանեցի, բայց ամեն ինչը չափ ունի, սահման ունի, չէ նկարահանելու նման տեսանյութ, բայց ասել եմ չէ, որ էջս վարում են ես ու ամուսինս, ու ինքը որ կոմենտները կարդաց, ինքն ինձ ասավ նկարի, թող մարդիկ հանգստանան, ապրեն գոնե իրանց առօրյայով, ու մեզ թող են հանգստ, այնպես որ շնչեք, արտաշնչեք, ապրեք ձեր համար, ձեր օրը սկսեք ձեր գեղեցիկ ընտանիքով, եթե ընտանիք չունեք, ստեղծեք ձեր համար մի ուրիշ գեղեցիկ ապրելակերպ, ապրելու միջոց, գեղեցիկ մթնոլորտ, ու թողեք մեզ
Bez hang ist amota. Bez wosz, słowem, es kann ich zu Tokestanak zesz bollos harceri patas vanele. Noritzasem, ciemne karahanelu i mamusnun, korofetew, hargumem, ira karcika, martuni, ira karcika, ira cankuciuna, udimaci marte, անկախ նրանից կողակիցա, թե ուղակի մարդ, պիտի իզոր ու լինի, հարգի և ընդունի մարդու կայացած որոշումը, այնպես որ ես ընդունել եմ ու շահունակելու եմ ընդունել մինչև վերջ, մի խոսքով, տեսանյութս սահմանափակ եմ այսքանով, ձեզ ասեմ, ապրեք ձեր համար, ձեր կթով շնչեք ձեր համար։